Սև բողկը որ հիվանդության դեպքում է համարվում հզոր ֆրկիչ։ Իր օկտակար հատկությունների շնորհիվ սև բողկը լայնորեն կիրառվում է ժողովրդական բժշկությունում։ Այս արմատապտուղը ացխաջերերի, սպիտակուցների, հանկանյութերի, օրգանական միացությունների ու եթերային յուղերի հարուստ բաղադրնակությամբ է օշտված։ Սև բողկի բաղադրության մեջ կան նաև B և C վիտամիններ, որոնք շատ անդրաժեշտ են կենսագործունեության արդյունավետության համար։ Պտուղը նաև հարուստ է բջիջանյութով, ինչպես նաև պարունակում է լիզոցին ферментը, որը մեծ դեր է խաղում բակտերիաների, բջիջների քայքայման հարցում։ Ինչպես օգտագործել սև բողկի հյութը։ Բարքի հյութը դառնահամ է ունի քիմիական հետևյալ բաղադրությունը. Ա, բ, գ և վիտամիններ, հանքանյութեր՝ կալցիում, կալիում, ֆոսֆոր, մագնեզիում, երկաթ։ Եթերայուղեր Օրգանական թթուներ, գլիկոզիդներ, քիմիական միացություններ, որոնք հակամանրեային ազդեցությամբ են օշթված։ Բող կունի ցածր 칼որիականություն, ինչը թույլ է տալիս Ձեր առել այն սննդակարգում առանց անհանգստանալու ավելորդ քաշի առաջացումից։ Սպիտակուցների ճարպերի եւ աացխաջրերի էներգետիկ հարաբերակցությունը այսպիսին է. 21% տոքոս, 5% տոքոս, 74% տոքոս, համապատասխանաբար։ C բողկի հյութը օգտագործում են առողջական միջակ խնդիրների կանխարգելման, ինչպես նաև բուժման համար, եւ ազդեցության բավականին լայն սเปկտր ունի։ Մաշկային խնդիրներից ոչ միայն ներքին օրգանների հիվանդություններ։ Սև փոխկի հյութի առավելությունները։ Այն բնական հակաբիոտիկ է, որը պայքարում է օրգանիզմի բորբոքային գործընթացների դեմ։ Ընթանում է ամրապնդող եւ իմունիտետը ամրապնդող ազդեցություն ունի, օգտագործվում է գրիպի եւ հարբուխի, հազի, քաղցկեղման ու բուժման համար։ Կարգավորում է աղիների գործառույթը, վերարստում է փորկապությունը։ Թրիချոսների տեսկով օգտագործելով թեթևացում է մաշկի գրգռվածությունը, օգնում է վնասվածքների մկանների ģերձկման դեպքում, ունի իճվամուղ ազդեցություն, մաքրում է արյունատար անոթներն ու վերածնում խոլեստերինը, ունի հակաայտուցային ազդեցություն, օրգանիզմից ավելորտ թեղուկը դուրս է բերում, խթանում է ստամոքսահյութի արտազատումը, խթանում է ախորժակը։ Լեգակարային հիվանդության բուժման համար բժշկությունը առաջարկում է վիրահատական միջամտություն, որը դեպքերում հաջողվում է տրոհել քարերը ժողովրդական բժշկության փորձված միջոցների օգնությամբ։ Փոքր քարեր ավազի դեպքում բազուկի թարմ հյութը 1 ժամ պահեք սառնարանում, խառնեք սև բողկի հյութի հետ, 2-ը 1-ի հարաբերակցությամբ, խմեք 50-ական մլ օրը 3 անգամ։ Ինչպես ես ձեզ արդեն նշեցի, ծևբողկը ունի լեգամուղ ազդեցություն, խմեք թարմ հյութը մեկական թեյի գդալ օրը 3 անգամ, ուտելուց կես ժամ առաջ։ Շարունակեք 21 օր, կրկնեք 7 օրից։ Տարեկան ծողկի օկտակարության մասին ըստ առասպելի կարծիքի հայտնել ինքը Ապոլոնը։ Բող կանքան ոսկի արժե, որքան ինքը կշռում է։ Հույն բժիշկները տարեկան բողքով բուժում էին աճկի եւ մարսողական օրգանների հիվանդությունները։ Իսկ հայտի պատմաբան Պլինյուսը եւ գիտնական Գալենը տարեկան բողքը խորուրդ է տալիս որպես ախորժակը գրգռող ուտեստ երիկամների հիվանդությունները բուժող միջոց եւ արնահոսության դեմ։ Աշխարում հայտնի տարեկան բողքի մշակóվի լավագույն տեսակներից մեկն է Արտաշատի վարտագույնը որ կվաղուց իվեր Օկտագործվում է հայկական ժողովրդական բժշկության մեջ, ինչի մասին բավականին ամփոփող տեղեկություններ է փոխանցել նաև Ամասիացին։ Դրա հյութը մաքրում է աճկը եւ փայլ է տալիս։ Իսցերմերը բացում են ձայնը, առատացնում են կնոջ կաթը, բայց նպաստում են նաեւ մազերի սպիտակելուն։ Եթե բողկ ուտեն ճաշելուց հետո կնեպաստի մարսողությունը, իսկ ճաշից առաջ ուտելը վնաս է։ Բողկի հյութի եւ մեղրի խառնուրդը բուժում է չարորակ խոցերը։ Եթե մեկին կծել է կարիճը թող բողկուտի այն կչեզոքածդի թույնը ի զբողկի հյութը գինու հետ կո๊กնի օցի խայթոցի դեպքում շատ օգտակար է voskratsavi դեպքում օգտագործման օրեկան չափաբաժինը 30, 30 գրամ է Բողքի վնասակար հատկանիշները ճեզոքացնում է مەղրը։ Սոված փորին բողք ուտելու դեպքում կթափվեն միզապարկի քարերը։ Եթե բողքի հյութը եփեն վարթի հյութի յետ եւ կաթեցնեն ականջի մեջ, կբուժի խլությունը։ Դրա վնասակար ազդեցությունը ճեզոքացնում է مەղրը, իսկ փոխարինի չկարող է լինել ցիտապտղի յուղը։ Իսը նդարարությամբ եւ բուժիչ հատկություններով լավագույն է համարվում սև բողկը, որը աճի է ընկնում կալիումի առատությամբ, 1200 մգ 100 գ հումքի մեջ, սպիտակուցի մեջ 357 մգ։ Հայաստանի հանրապետությունում մշակվում է Save Chlor TeSak-ը։ Բողկի բտղամսի մեջ պարունակվող առանձնահատուկ նյութերից են բույսի բնորոշ ֆիտոցիդները եւ լիցոզիմ ферմենտը, որը առաջացնում է մի շարք պաթոգեն միկրոօրգանիզմների Տարալուծում Ինչը նպաստում է օրգանիզմի դիմադրողականության բարձրացմանը։ Պտղաբանատը ապրանակում է նաև կալցիում, մագնիում, կրեմնիում, ծծում, կոբալտ, բրոմ, երկաթ, վիտամիններ B2, B5, B6, նիկոտինաթթու, կոլին, β-կարոտին, ասկորբինաթթու, որոնն ավելի շատ է արտացի շերտի եւ հատկապես գեղեւի մեջ։ Բողկը շատ օգտակար է զմռանը եւ վաղգառնանը։ Քանի որ բացի վերոգրյալ տարերից եւ կենսահյութերից, պարունակում է նաեւ շաքարներ, թաղանթանյութ, ամինաթթուներ, օրգանական թթուներ, ներկանյութեր, ճարպեր։ Բողկը կարկավորում է ճարպոփոխանակությունը եւ համապատասխանորեն խոլեստերինինի պարունակությունը արյան մեջ։ Դրան կծու համ են հաղորդում եթերային յուղերը։ Իսկ ասկան ձեզ եմ, եմ ներկայացնում ժողովրդական դեղատոմսեր։ Բողքի հյութը մաքրում է լյարդը, գործածության ժամանակացույցը հետևյալն է։ Առաջին շափաթը խմեք 1 մեգական ճաշի գդալ օրը 3 անգամ՝ ուտելուց 1 ժամ հետո։ Երկրորդ շափաթը 2ական ճաշի գդալ, երրորդը 3ական ճաշի գդալ, չորրորդը 4ական, 5-րդը 5ական, 6-րդը 6ական ճաշի գդալ։ Հյութը կարելի է խմել կերվածքից կամ հյութակամիչով այն պետք է պատրաստել նախապես եւ պահել սառնարանում փակ տարայի մեջ քանի որ բուժումը չի կարելի ընդհատել կարելի է կատարել տարին 1 անգամ Աթերեսկրելոզի լեղապարկում եւ երիկամներում քարերի առաջացումը կանխարգելող։ Շփապատական 2-ից 3 անգամ 3 բողկի քերուկով պատրաստված աղցան, համեմեք 1 ճաշի գթալ խնձորի քացախով եւ բուսական յուղով։ Լեղակարային հիվանդություն։ Խմեք 1 անգամ թեյ գթալ սև բողկի հյութ օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Խառնեք հավասար քանակությամբ գազարի կարմիր բազուկի սև բողկի հյութերը մեղր ցանկալի է մայսյան օղի 1-ից 2 օր թրմեք խմեք մեկական ճաշի գդալ օրը 3 անգամ անկախ ուտելուց խոլեցեստիտ Հոլանդի տ<li>արթի հիվանդություններ։ Խառնեք բողկի եւ գազարի հյութերը, հյութերը, կարելի է նաեւ բողկի հյութ եւ մեղը եր երկու դեպքում էլ 1:1 հարաբերակցությամբ։ Լցրեք մուկ պատերով ապակյա շշի մեջ, շշի պատերին քսեք խմոր եւ առանց ծածկելու 3 ժամ թողեք ջերոցի մեջ 60-ից 70 աստիճան ջերմաստիճանի տակ։ Խմեք մեկական ճաշի գդալ օրը 3 անգամ ուտելուց առաջ։ Հայ մորիդ Դակացրեք բուսայուղը, ավելացրեք բողկի հյութ, ինչպես ես ձեզ նշեցի, ծև բողկի հյութ։ Եվ ողի մեկը մեկ, մեկի հարաբերակցությամբ։ Խմեք մեկ ականթեի գդալից մինչև մեկ ականջի գդալ կախված կառուցվածքից եւ խաշից։ Օրը մեկից 2 անգամ ուտելուց հետո։ Մրծացության դեպքում երկու ճաշի գդալ բողկի չորացած տերևը, 1 ժամ թրմեք 1 լիտր տաք 70-ից 80 աստիճան ջրի մեջ, խմեք ջրի փոխարեն գոլ viðճակում օրվա ընթացքում։ Սնկային հիվանդություններ։ Միկոզների դեպքում մանրացրեք բողկի սերմը, կես ժամ թրմեք երջրի մեջ, 1:3-ի հարաբերակցությամբ, կամ եկ։ Գոլ սերմը լցրեք թանզիֆի վրա, փաթաթեք դրեք թրջոց մարմնի վնասված մասերին։ Պահեք մի քանի ժամ, շարունակեք 7-ից տաս օր։ Բրոնխիտի դեպքում արծնաապատ կածայմեր լցրեք կտրտած սև բողք եւ շաքար։ 5-2-ի հարաբերակցությամբ։ Երկու ժամ պահեք ջերոցում։ Քամեք առանձնացրեք արտազատված հեղուկը միջոցն նախատեսված է երեխաների համար։ Խմեցրեք երկուական թեյ գթալ օրը 3-ից 4 անգամ ուտելուց եւ քնելուց առաջ։ Ցավեր հոդերում եւ մկաններում քսեք մեղեր ծածկեք կտորով վրայից ցև բողկի գոլ վիճակում քերված հետո պոլիէթիլենային թաղանթով փաթաթեք Խառնեք 2 ական մিলি բողկի քերված գևողի 1 ճաշի գթալ մանանեխի փոշի դրեք թրջոց Առթրիտի դեպքում խառնեք 30 գրամ ցև բողկի հյութ 2 գրամ աղ 100 գրամ կարմիր բղպեղի փոշի 100 միլիօղի շփեք ցավոտ մասերը ծածկեք կտորով փաթաթեք ակշալով պահպանեք զգուշությամբ չտրորեք աչքերը։ Օստեոխոնդրոզի դեպքում քերվածքը լցրեք երկարავուն պարկիկի զուգագուլպայի մեջ, ամրացրեք ողնաշարին պարկեք։ Հյութով շփեք ողնաշարը, 탉 պահեք։ Լիարթի լեղապարկի հիվանդությունների դեպքում խառնեք 200 մլ սև բողկի հյութ, 300 գ մեղր, խմեք 50-ական մլ օրը 2-ից 3 անգամ, սնվելուց 30-ից 40 րոպե առաջ կանխարգելում է քարերի առաջացումը լեղապարկում լավացնում է մարսողությունը դե ինչ իմ սիրելի հետևորդներ եղեք առողջ